Երևանը պատվավոր նոր քաղաքացի ունի, լեռնագնաց ֆիզիկական կուլտուրայի և սպորտի վաստակավոր աշխատող ՀԱՕԿ-ի պատվավոր անդամ Աղվան Չատինյանն է։ Լևոն Ջուլֆալակյանը մեջ բերեց նրա մտքերից։ Համասարանում անցնում էինք ալպինիզմ առարգան և ստուգարկի ժամանակ շատ էի վախենում, որ պարանները կդրվեն ու ես կմեռնեմ։ Փոփոխություն Երևանի բյուջեում քաղաքապետարանը մասնակի մարում արեց Երևանի նոր աղբավայրի ենթավարկային պայմանագրում։ Շուրջ 15.300 ευρώին համարժեք 10 միլիոն դրամ։ Թեման շարունակելով թունաքիմիկատների գերեզմանի խնդրին անդրադարձավ ավականու ԲՀԿ-ական անդամ Արմեն Ներսիսյանը։ Ասաց, օրերս է այնտեղ եղել, մինչև տարածքից հեռանալ նա ալերգիկ ռեակցիայի մեջ է ընկել, գիտակցության մթագնում ունեցել։ Երբեմն ոչնչացնելու այս թունաքիմիկատը եւ այս գլխացավանքից մենք կվերպրծնենք։ Երևանի փոխքաղաքապետ Սերգեյ Ներսիսյանը խոսեց Երևան ավտոբուս տրանսպորտային պարկի ծանրաբեռնված աշխատանքից, հատկապես պատերազմական ու հետպատերազմական շրջանում։ Իմ քայլական Արման Անտոնյանն էլ արձանագրեց ոստիկանության ակադեմիայի կամ Գեղասահքի դպրոցի մոտակայքով տրանսպորտ չի անցնում։ Այդ հարցով դիմել է պատասխանատու մարմնին, պատասխան ստացել, հարցի լուծումը իրատեսական չէ։ Հարցին տալ տրամաբանական լուծում, ընդհանրապես հնարավորություն տալով այդ ավտոբուսը շրջադարձ կատարի մաքսիմում 2 կիլոմետր այնքան գտնվող Խաչմերուկից։ ԲՀԿ խմբակցության քարտուղար Ռիփսիմե Արաքելյանն էլ պնդեց վերջին շաբաթներին Երևանից դեպի Արցախ ուղևորափոխադրումը վատ է կազմակերպվում։ Ժամը 6-ին հրավիրում են նրանց գալ, 6-ին գալիս են, ասում են մի ժամից 7-ին կլինի ավտոբուսը, 7-ին չի լինում, 8-ին կլինի ավտոբուսը, եւ այդպես շարունակ, եւ վերջում այս մարտիկ մասնավոր երթուղայիններով գումար վճարելով հասնում են Արցախ։ Քաղաքապետարանն ավելացնում է աշխատակազմի ճարտարապետության եւ քաղաքաշինության վարչության աշխատակիցների թիվը 8 հաստիկ է բացվում, որից 2-ը իրավաբաններ են լինելու։ Ավականու ԲՀԿ խմբակցության ղեկավարի կարծիքով իրավաբանները կխոչընդոտեն համանուն վարչության աշխատանքին։ Նրանք խոչընդոտ են հանդիսանալու իրավաբանական վարչության հետ հետագա աշխատանքների հետ, քանի որ ինչքան իրավաբանները շատ եղան, այնքան կարծիքները ավելի շատ են լինելու եւ կարծես այդ երկու իրավաբանը հաստիկը ավելի շատ դինելու է խորհրդատուի հաստիկ։ Մի նկատառում էլի ԲՀԿ-ից, ինչու է Շահումյանի հրապարակը նորից կայանատեղի վերածվել։ Ռիփսիմե Արաքելյանը հետաքրքրվեց, երբ վանից է դա թույլատրված։ Քաղաքապետն էլ պատասխանեց, թույլատրված չէ, ապօրինի կայանում է, դրանով կզբաղվի ոստիկանությունը։ Ավտոների կայանման խնդրին առադարձավ նաև իմ քայլական Լևոն Հովանիսյանը։ Մեր քաղաքը հանձնել ենք ավտոմեքենաներին, ոնց կարում են ամենուր բոլոր մայթերը գրավում են, մենք էլ տենց հարմարվելով, արանքներով, տենց մեկը, չգիտեմ, մանկական սայլակը մի ձև գրկելով, ասկացնելով, մյուսը, չգիտեմ, մեքենաների արանքները անցնելով։ Մենք պետք է կներեք այս բարիս համար չակերտը, որ նեղենք վարորդին այսօր, այսօրվանից սկսած, մենք չպետք է թույլ տանք, որ կանգնի մայթին 4 ակով, ինչպես նշվեց 2 ակով։ Հայկ Մարությունյանը կարծում է, մայթերի վրա կամ անօրինական կայանած ավտոմեքենաները պետք է տուգանային հրապարակ տանել, իսկ վարորդին կլորիկ տուգանել։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։